Պատերազմից հետո կրկին նորակարգ է եկել Ամուլսարի հանքի շահագործման հարցը։ Քաղաքացու որոշում կուսակցության անդամ Գարեգին Մինսկարյանը Factor TV-ի հետ զրույցում նշեց, խոսակցություններ կան, որ Նիկոլ Փաշինյանը որոշել է ապրիլից շահագործել հանքը։ Ի դեպ, Փաշինյանը փետրվարի 4-ի կառավարության նիստի ժամանակ ընդգծված շեշտելով, որ հանքարդյունաբերությունը տնտեսության համար առանցքային դեր ունի, ասել էր. Առաջիկայում որոշում են կայացնելու Ամուլսարի հանքի ներդրումային ծրագրի հետ կապված։ Ուզենք թե չուզենք, հանքարդյունաբերությունը շատ էական դեր է խաղում Հայաստանի տնտեսության համար և տնտեսության զարգացման համար, այդ թվում անվտանգային համատեքստում, և կարևոր է արձանագրել, որ այստեղ էլ մենք պետք է կայացնենք որոշումներ և ներդրումային որոշակի ծրագրերը առավել կառավարելի և ընդունելի դարձնելու համար Հայաստանի և Հայաստանի հանրության համար, և մենք այստեղ էլ պետք է փորձենք կայացնել որոշումներ, այնպիսի որոշումներ, և հույս ունեմ, որ կհաջողվի այդ որոշումները կայացնել, այդ թվում Ամուլսարի հայտնի ներդրումային ծրագրի շրջանակներում։ Գարեգին Միսկարյանը նշում է, առաջիկայում հանքի հավանական շահագործման մասին խոսակցությունների հիմքում նաև Փաշինյանի փետրվարի 4-ին արված հայտարարությունն է։ Ինչպես հատուկ է երրորդ կարգի չզարգացած, թեր զարգացած երկրներին և այդ երկրների թեր զարգացած կառավարություններին, մեր կառավարությունն էլ իր կառավարիչով հանդերձ այդքան ունակություն չունեն, որ մտածեն, թե ինչպես կարելի է զարգացնել երկիրը այնպես, որ դա չվտանգի սերունդների առողջությունը։ Շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյանը Factor TV-ի հետ զրույցում ասաց, իշխանությունները Ամուլսարի հանքի շահագործումը թույլ տալու հետ կապված քաղաքական որոշում չունեն։ Նախարարը վստահեցնում է, հարցը կարգավորվելու է օրենքի շրջանակում։ Գործնեության կապած քաղաքական որոշման կարիք չկա, բացառապես իրավական ճանապարհով պետք է գնանք, քանի որ իրավական պետությունում ենք մենք ապրում եւ գործում։ Հիշեցնենք, դեռևս 2018 թվականին քննչական կոմիտեում քրեական գործեր հարուցվել Լիդիան Արմենիայի կողմից Ամուլսարի հանքավայրի շահագործման հետ կապված շրջակա միջավայրի աղտոտման մասին տեղեկությունները և բնապահպանական ու սոցիալական ազդեցության գնահատման փաստաթղթերը բնապահպանության նախարարության պաշտոնատար անձանց կողմից դիտավորությամբ թաքցնելու առերևույթ դեպքերի արդիվ։ Նախաքննության փուլում համալիր փորձակնությունների համար ներգրավվեց Էլարտ միջազգային փորձագիտական թիմը։ Ընկերությունը կառավարությունից ստացած $400,000 դիմաց պետք է պատասխաներ, արդյոք Ամուլսարի հանքի շահագործումը բնության համար ռիսկեր պարունակում է, թե ոչ։ Շրջակա միջավայրի նախարարն ընդգծում է, եթե քրգործով օբյեկտիվ պատճառներ վերհանվեն, որոնք կասկածի տակ կդնեն գործող լիցենզիաները, շմագի եզրակացությունը և այլ թույլտվություններ, կառավարությունն ըստ այդ մեր որոշում կկայացնի։ Հանգուցալուծված չէ, քրեական գործն է միակ ինձ համար այն կռվանը, որի վերհանած հնարավոր փաստերով կամ առերևույթ իրավախախտումների հիման վրա կարողանա պետական որևէ գերատեսչություն, միջամտություն անել և կապեցնել հանքի հետագա շահագործումը։ Գարեգին Միսկարյանը հիշեցնում է, Ջերմուկի բնակիչները ստորագրահավաք են կազմակերպել, որ դեմ են հանքի շահագործմանը, սակայն Նիկոլ Փաշինյանի կառավարությունն ուշադրություն չի դարձնում բնակիչների պահանջին։ Ըստ այդ Միսկարյանը կարծում է, որ Ռոմանոս Պետրոսյանի քննչական կոմիտեի որոշմանը սպասելու հայտարարությունը ձևական է։ Քաղաքական ուժը, որը հղում է անում քննչական կոմիտեի հնարավոր եզրակացության վրա, ընդհանրապես դրանով ցանկանում է ծածկել, քողարկել այդ կեղծիկը, այդ խափեությունները, այդ չարաշահումները, որոնք եղել են այդ շմագը հաստատելու ընթացքում։ Ամուլսարի պահապանները հայտարարում են բողոքի ակցիաների վերսկսման մասին, եթե կառավարությունը թույլատրի հանքի շահագործումը։ Իրավաբան բնապապան Նազելի Վարդանյանը, անդրադառնալով կառավարության նիստին, Փաշինյանի հնչեցրած մտքին, թե հանքարդյունաբերությունը տնտեսության շարժիչ ուժ է, ասաց, սնանք ընկերությունից ինչ օգուտներ են ակնկալում։ Ասում են, որ դա տնտեսական օգուտ է տալու, առաջինը տնտեսական օգուտների մասին պետք է խոսելիս, պետք է հաշվարկ ունենա, ու զարմանալի է, որ սնանք եղած արդեն և Օնտարիոյի դատարանի կողմից և Ջերսիի դատարանի կողմից սնանք ճանաչված կազմակերպության հետ մեր երկրի կառավարությունը հույսեր է կապում։
Ռոմանոս Պետրոսյանն էլ նշում է, ամուսարի հարցով հակակառավարական ցույցերն աննպատակ չպետք է լինեն, կառավարությունը պետք է առաջնորդվի պետական շահով։ Հարցյան տարբեր շրջանակներ կարող են տարբեր մոտիվներով կամ տարբեր օբյեկտիվ թե սուբյեկտիվ խնդիրներով բողոքի ալիք բարձրացնել, բայց բնականաբար կառավարությունը չի կարող այս ռոպեական տրամադրությունների տրամաբանությամբ իր կառավարումը իրականացնել։ Նազելի Վարդանյանն էլ ուշադրություն է հրավիրում այն խնդրի վրա, որ առաջացել է պատերազմից հետո։ Թույլ տալ այդտեղ 100,000 տոննա բանի հարթակ, ցիանիդի հարթակ ունենան, դա սովորական զենքով նույնիսկ առանց բարդ զինատեսակներ օգտագործելու կարելի է հարվածով լրի վերացնել Հայաստանի 80% ջրային պաշարներով։ Ամուսարի պահապանները նաև հիշեցնում են Նիկոլ Փաշինյանի չկատարված խոստումը, որ եթե Էլարդ ընկերությունը բացասական եզրակացություն տա, կառավարությունը կդատարեցնի հանքի շահագործումը։